Սիրելիներս, ողջույն։ Դու Գարուսիա Քոխիկյանի YouTube-յան ալիքում եք։ Այսօր շատ-շատ շոգ եմ Արատյան դաշտում, որտեղ ես ապրում եմ, 42 աստիճան է։ Էնպես որ առաջարկում եմ զովացուցիչ տարբերակ, տնական պաղպաղակ ենք պատրաստելու, ամենամատչելի բաղադրիչներից կօգտագործենք կաթ, ձու, խտացրած կաթ, ես կօգտագործեմ եփված խտացրած կաթը, իդեպ իրիսկատեսակն եմ վերցնում, որը կարամելային համ ունի, շատ սազում է այս ամենին։ Օգտագործում ենք նաև սովորական շաքարաբազ և կակաո, կարելի է փոխարինել նաև շոկոլադով։ Եթե պատրաստ եք, անցանք առաջ։ Գնացինք։ Նախ եւ առաջ 6 ձվից առանձնացնում ենք դեղնուցները։ Մեզ անհրաժեշտ է 6 դեղնուց։ Սիրելիներս, դեղնուցներն ու սպիտակուցները հեշտ առանձնանում են, երբ ձուն սառն է լինում, սակայն ավելի հեշտ հարվում են, երբ լինում են սենյակային ջերմաստիճանի։ Եվ այսպես առանձին մի փոքր խառնում ենք, որպեսզի դեղնուցների պարկուճները բացվեն։ Այնուհետև ավելացնում ենք շաքարավազը։ Եթե հենց այդպես դեղնուցների վրա ավելացնենք շաքարավազը, շաքարավազը շատ արագ կայլի այդ պարկուճները և կառաջանան գնդիկներ, որոնց դեմ որևէ կերպ պայքարել հնարավոր չէ։ Եվ զանգվածը կստացվի արդեն ոչ համասեր, այլ գնդիկներով։ Էնպես որ ուշադիր ենք լինում նման խնդիրներից խուսափելու համար։ Սիրելիներս, կարելի ավելացնել 200-ի փոխարեն ընդամենը 180 կամ նույնիսկ 150 գրամ շաքարավազ։ Այդպես նույնպես հրաշալի է ստացվում, կարող եք փորձել և դուրս բերել ձեզ համար ամենահարմար տարբերակը։ Այնուհետև կրակի վրա եռման ենք հասցնում 800 մլ կաթ ցանկացած յուղայնության։ Բաղադրիչները թվարկելիս ես չնշեցի կարաքի մասին, օգտագործում ենք 120-ից 150 գրամ սերուցքային կարաք, որքան կաթը յուղային է, այնքան ավելի քիչ կարաք ենք ավելացնում, նույնիսկ կարող եք 100 գրամ կարաք օգտագործել։ Հենց կաթը եռա, միջինից մի փոքր ցածր կրակ ենք արդեն ապահովում և այս կաթնային խառնուրդից ավելացնում ենք մի փոքր ձվի խառնուրդի վրա, դա շատ կարևոր է, որպեսզի ձվի խառնուրդը մի փոքր ավելի ջրիկ դառնա և հնարավոր լինի բարակ շիթով ավելացնել կաթի մեջ։ Ինչպես նաև այսպիսով մեր ձվի խառնուրդը աստիճանաբար սովորում է, վարժվում է ավելի բարձր ջերմաստիճանի։ Չենք մոռանում, այս պահին կրակը միջինից ցածր պետք է լինի, նույնիսկ նվազագույնին մոտ։ Եվ այսպես բարբերաբար խառնելով ավելացնում ենք բարակ շիթով։ Շարունակում ենք եփել միջին կրակով, սիրելիներս, նույնիսկ միջինից մի փոքր ցածր։ Ստացվում է, որ կաթը սկզբում եռացնում ենք բարձր ջերմաստիճանով, ձուն ավելացնելիս ջերմաստիճանը պետք է լինի նվազագույնին մոտ, իսկ հետո շարունակում ենք եփել մոտավորապես միջին ջերմաստիճանով։ Սա արվում է նրա համար, որպեսզի ձուն հանկարծ ժամանակից շուտ չմակարդվի, իսկ հետո եփելիս արդեն գնդիկներ չառաջանան։ Եփում ենք այսպես միջինը 3 րոպե, այնուհետև ավելացնում ենք 4 ճաշի գդալ կակաո։ Սիրելիներս, կարելի է այս պաղպաղակը նաև սրճային դարձնել, օրինակ կակաոյի հետ 2 ճաշի գդալ ցանկացած սիրելի լուծվող սուրճ ավելացնելով։ Երաշխավորում եմ, շատ-շատ համեղ է ստացվում։ Սիրելիներս, աշխատանքի ընթացքում կամ գուցե կակաոն ավելացնելիս հնարավոր է նկատեք, որ զանգվածը կարծես մի փոքր կտրված լինի, չվախենաք ու չանհանգստանաք։ Մենք աշխատանքի ընթացքում այս զանգվածը հարելու ենք նաև բլենդերով, և միևնույն է, արդյունքում այն լիարժեք համասեր է ստացվելու։ Կակաոն ավելացնելուց հետո մոտավորապես 1 րոպե շարունակում ենք եփել ու անջատում ենք կրակը։ Եվ այսպես պատրաստի զանգվածը արդեն տեղափոխում ենք հարմար թասի մեջ, որտեղ կարելի է նաև հարիչով աշխատել։ Իդեպ նշեմ, որ կարակը հենց այս պահին չենք ավելացնում, իհարկե այն պետք է հալվի, սակայն եթե ցանկանում ենք, որպեսզի պատրաստի արտադրանքն ավելի նուրբ կառուցվածք ունենա, ապա պետք է սպասենք, որպեսզի այս խառնուրդը մոտավորապես 60-ից 70 աստիճանի հասնի։ Երբ հասնեք այդ պահին, կարող ենք ավելացնել կարակը։ Մեր ապագա պաղպաղակն արդեն սենյակային ջերմաստիճանի է դարձել, կարելի է սառեցնել։ Այստեղ կարևոր մի դիտարկում անեմ։ Եթե չունեք պաղպաղակ պատրաստելու հատուկ սարքեր, ապա հենց այսպես ուղակի վերցնել և վերջնական սառեցնել ճիշտ չէ, քանի որ պաղպաղակի փոխարեն ձեզ մոտ կստացվի ուղակի սառույց։ Եթե ցանկանում եք, որպեսզի պաղպաղակն ավելի նուրբ կառուցվածք ունենա, ապա սառցարան ուղարկում ենք և հետևում։ Երբ նկատենք, որ ներսից շուրջ բոլորը մի փոքր սառույց են գոյացել կամ զանգվածն ուղակի մի փոքր պնդացել է, դուրս ենք բերում, հարում ենք, օգտագործում ենք հարիչ, հետո կրկին վերադարձնում ենք սառցարան և այսպես 3-ից 4 անգամ։ Ծածկում ենք սննդային թաղանթով,
Այն պետք է կպնի մակերեսին։ Իդեպ, այս շրջանում օգտագործում եմ հենց այս թասը, որպեսզի յուրաքանչյուր անգամ դուրս բերելիս հարմար լինի հարել։ Մոտ 1 ժամ է անցել, ձեր դեպքում կարող է մի փոքր շատ կամ քիչ ժամանակ պահանջվել, իդեպ նշեմ, որ իմ սառցարանը արագ սառեցման ռեժիմով է աշխատում։ Ահա այսպես կարող եք նկատել, շուրջ բոլորն արդեն սառույց է հավաքվում։ Ահա եւ վերջին անգամ ենք հարում, իդեպ այս անգամ ոչ թե հարի չենք օգտագործելու, այլ բանրեցնող ցանկացած սարք, որը աշխատում է դանակներով, որպեսզի այս զանգվածը վերածենք էմուլսիայի։ Տեղափոխում ենք արդեն հարմար տարայի մեջ վերջնական սառեցնելու համար։ Մինչ պահպահակը պատրաստ կլինի, հիշեցնեմ, որ ես խոստացել եմ իմ նոր եթերաշրջանում, սկզբնական շրջանում, պարտադիր ներկայացնել յուրաքանչյուր անգամ մեկ խոհանոցային բլոգերի։ Այսօր ներկայացնում եմ մեր Լենա Ամբարձումյանին։ Այս տաղանդաշատ հայուհին ներկայացնում է Պրաստայա Կուխնյա YouTube-յան էջը։ Կարող եք փնտրել YouTube-ում հենց այնպես, ինչպես գրված է այս պահին ձեր էկրաններին, կամ կարող եք տեսանյութի ներքևում գտնել հղումը, ես այն կթողնեմ, որպեսզի հեշտ գտնեք։ Մեր տաղանդավոր հայուհու բազմազան տեսանյութերը հաստատ արժանի են, որպեսզի բաժանորդագրվեք և հետևեք դրանց։ Պահը եկավ, պետք է արդեն փորձենք։ Ես հենց նոր եմ սառցարանից դուրս բերել, անմիջապես սառցարանից հետո ինչպես ցանկացած պաղպաղակ, այն դեռ շատ պինդ է եւ հնարավոր չի աշխատել, հատկապես գեղեցիկ գնդիկներ պատրաստել եմ, պես որ մի քանի րոպե կսպասեք, հետո միասին կփորձենք։ Որպեսզի պաղպաղակի գնդիկները հնարավորինս գեղեցիկ ու հարթ ստացվեն, մենք հատուկ գդալը անպայման թաթախում ենք տաք ջրի մեջ, ոչ եռման, այլ հենց տաք, գոլից մի փոքր տաք։ Մեր պաղպաղակն արդեն մատուցված է, հրավիրում եմ բոլորիդ, այն աչքի առաջ հալչում է, քանի որ մեզ մոտ շատ շոգ է։ Սիրելիներս, եթե շատ հագեցած շոկոլադային համի սիրահարչեք, ապա կակաոն կարող եք 4-ի փոխարեն ավելացնել 3 ճաշի գդալ, չնայած որ ինձպես շոկոլադի սիրահարները հաստատ կգնահատեն հենց այս տարբերակը։ Իդեպ այս տարբերակը հալչելուց հետո խանութից գնված պաղպաղակների պես շատ ջրիկ չի լինում, սա ևս մեկ կարևոր առավելություն է։ Այսքանով ձեզ հրաժեշտ եմ տալիս, սպասելով նոր համեղ հանդիպումների, թող որ աշխարհում միշտ լինի խաղաղություն։